Ատրվարի 3-ին Ալավերդու համար 1 եւ 12 հիմնական դպրոցներում կայացել են տնօրենի թափուր հաստիքի համար հայտարարված մրցույթները։ Արդյունքում Ալավերդու համար 1 դպրոցի տնօրեն է ընտրվել նույն դպրոցի ուսուցչուհի Կարինե Ռամազյանը։ Երկու հոգի մասնակիցներ են, երկուսն էլ ներկայացին իրենց հնգամյա ծրագիրը։ Հարցեր առաջադրվեց խորհրդի անդամների կողմից։ Արդյունքում ընտրվեց Ռամազյան Կարինեն։ Ի դեպ կոլեկտիվը բավականին ոգևորված էր նոր տնօրենի ընտրության հարցում, ջերմությամբ ընդունվել է։ Նոր տնօրենն իր պարտականությունները կստանձնի 10-օրյա ժամկետում։ Կարինե Ռամազյանն այս դպրոցում աշխարհագրություն է դասավանդում արդեն 24 տարի։ Առաջկայում կուզեմ իմ դպրոցը տեսնել էլ ավելի բարեկարգ, վերանորոգված, հագեցված տեխնիկական միջոցներով, երևի թե դա առաջնայինը դա կարանձնացնեմ։ Համար 12 դպրոցում մրցույթը կայացել, սակայն հաղթող չի եղել։ Մեզ հետ հեռախոսազրույցում նշեց Լոռու Մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետի տեղակալ Արփինե Մատինյանը։ Նախնական հայտ ներկայացրել են 3 հավակնորդներ, սակայն մրցույթին մասնակցել է միայն Անահիտ Ռաֆիկի Մուսայելյանը, փակ քվեարկության արդյունքում վերջինը հավաքել է 3 կողմ եւ 4 դեմ ձայն, եւ քանի որ մրցույթի արդյունքում հաղթող ճանաչելու համար անհրաժեշտ էր առնվազն 5 կողմ ձայն, Մուսայելյանը հաղթող չի ճանաչվել։ Սահմանված կարգով եւ ժամկետներում համար 12 հիմնական դպրոցի կառավարման խորհուրդն առաջիկայում կհայտարարի նոր մրցույթի մասին։